Ռուս-հայկական համագործակցության արդյունքները, հեռանկարներն ու հիմնական մարտահրավերները թեմայով գիտաշոհովն անցկացվեց Մոսկվայի պրեզիդենտ օթելում Ռուս-հայկական համագործակցություն կազմակերպության նախաձեռնությամբ։ Միջոցառումը սկսվեց Ռուսաստանի և Հայաստանի պետական օր ներկերով։ Գիտաշոհովին ներկա են Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպան Վարդան Տողանյանը, Դաշնության բյուրոյի քաղաքական ներկայացուցիչ Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Արմեն Ռուստամյանը, Դաշնության բյուրոյի անդամ Սպարտակ Սեյրանյանը, Ռուսաստանի և Հայաստանի պետական դումայի պատգամավորներ, առաջատար վերլուծական կենտրոնների ներկայացուցիչներ, քաղաքագետներ, հասարակական գործիչներ։ Գիտաշովի մասնակիցները խոսեցին մեր երկու երկրների ռազմավարական գործընկերության մակարդակի բարձրացմանը խոչընդոտող խնդիրների, արկա մարտահրավերների և դրանք միասնական դիմագրավելու արդյունավետության, Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցությունների, Ռուսաստանի և Հայաստանի միջև գործարար կապերի և միջազգային համագործակցության զարգացման գործիքների մասին, իսկ եվրազիական ինտեգրումը ներկայացվեց որպես պետությունների կայուն զարգացման կարևորագույն գործոն։ Ողջունելով գիտաժողովի մասնակիցներին, դեսպան Տողանյանը խոսեց հատկապես վերջին տարիներին ռուս-հայկական հարաբերությունների զարգացման հեռանկարների և օրեցօր շատացող մարտահրավերների, դրանք միասնաբար դիմագրավելու արդյունավետության տնտեսական, կոմունիկացիոն և ռազմական ոլորտներում արդեն իսկ տեսանելի արդյունքների մասին, ռուս-հայկական ռազմավարական դաշինքն էլ դիտարկեց որպես տարածաշրջանային անվտանգության երաշխավոր։ Եթե խոսենք մեր հարաբերությունների արդյունքների մասին, ապա ռազմաքաղաքական մասը կազմում է ռուս-հայկական միացյալ զորախմբի ստեղծումը, որը կոլեկտիվ անվտանգության համակարգում մեծացնում է մեր անվտանգության հնարավորությունները։ Դաշնակցության բյուրոյի քաղաքական ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը կարևորեց գիտաժողովի օրակարգում ընդգրկված հայ-ռուսական հարաբերությունների գլխավոր ու առանցքային թեմաները։ Նա նշեց, որ ռազմավարական գործընկերության մակարդակի բարձրացման նպատակով պետք է օգտագործել այն հսկայական ներուժը, որ մենք ունենք թե պատմության, թե մեր ժողովրդերի միջև առկա փաստացի հարաբերություններով։ Ըստ Ռուստամյանի, աշխարհում, ինչպես նաև տարածաշրջանում ստեղծված իրավիճակը պահանջում է միջպետական կապերին հաղորդել նոր որակ, առաջնորդվել ոչ թե մեծ ու փոքր եղբոր հարաբերություններով, այլև երկու երկրների աշխարհաքաղաքական շահերով։ Արմեն Ռուստամյանը խոսեց նաև մի խորհրդանական կապերի զարգացման նոր էտապի մասին, որը պայմանավորված է Հայաստանում խորհրդանական համակարգի գրառմամբ։ Մենք այստեղ պետք է ոչ թե Ռուսաստանի վերաբերվենք այնպես խանդի տեսարաններով, թե ուրիշ երկրների հետ ինչ հարաբերություններ է ունենում, այլ մենք պետք է ուղղակի պահանջ դնենք, որ ամեն կողմը իր ստանձնած պարտավորությունները կատարի։ Փաստորեն մենք այսօր անվտանգության համակարգի առումով կարելի ասել նույն համակարգի մեջ ենք։ Ռուս-հայկական մեր տարածաշրջանը մեկ ընդհանուր կապի մեջ է հայտնվել առնվազն հակաութային պաշտպանության, մնացած բոլոր գործընթացներով, որոնք ընդհանուր են դարձրել պաշտպանական խնդիրները, բայց բնական է պետք է ռուս մեր գործընկերները հասկանան, որ չկա Հայաստանի անվտանգություն առանց Ղարաբաղի անվտանգության, և սրանք իրար հետ փոխկապակցված են, և այս գիտակցությունը պետք է, որ մենք կարողանանք մեր ռուսական միջավայրում առաջացնել։ Եվ մանավանդ այն ֆոնի վրա, որտեղ փորձ են արվում աղավաղել պատմությունը, իհարկե կան լոբիստներ, որոնք այստեղ աշխատում են Հայաստանի դեմ, և աղավաղելով պատմական իրադարձությունները փորձում են Հայաստանի նկատմամբ հակակրանք առաջացնել, հակահայկական տրամադրություններ առաջացնել, հայտնի հայտարարությունները կապված ՆԺԴ-ի, ԴՌՕ-ի և մյուս անձանց հետ, որոնք որ բացարձակապես կապ չունեն իրականության հետ և նրանց անձի կենսագրության աղավաղումներ են փաստացի կատարվում, Եվրոպական համայնքի հետ մեր համապարփակ համագործակցությունը սխալ լույսի տակ է ներկայացվում, այսինքն իսկապես լայն դաշտ կա այնպիսի խնդիրներին անդրադառնալու, որոնք այսօր մի կողմից խոչընդոտում են, որ մեր հարաբերությունները դե ֆակտո գոյություն ունեցող դե յուրե համապատասխանային իրավապայմանագրային մեր մակարդակին։ Ինչ ազդեցություն ունեն հարավային Կովկասի երկրների, մասնավորապես Հայաստանի վրա սիրիական ու մերձավոր արևելքում ընթացող պրոցեսները։ Ռուսաստանցի փորձագետ Ստանիսլավ Տարասը նշեց, որ հարավային Կովկասը բավականին ռազմականացված է, որտեղ մեծ քանակի զենքի առկայությունից ազատ կա նաև մի շարք չլուծված հակամարտություններ։ Գյումրիում տեղակայված ռուսական ռազմական բազային էլ վերագրեց մերձավոր արևելյան նշանակություն, իսկ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցություններին վերաբերվող փաստերն ու առանձնահատկությունները վերլուծեց ռուսական հայացքով։
Կարևոր է գտնել հայ-ադրբեջանական շփման հարմար սցենար։ Խոսքը Ղարաբաղի կարգավիճակի մասին է, քանի որ այնպես, ինչպես իրեն պահում է Ադրբեջանը, չդադարեցնելով ինֆորմացիոն պատերազմը Հայաստանի դեմ, երազում է ստանալ Ղարաբաղի հողերը առանց հայերի, իհարկե հնարավոր չէ։ Եվ հարց է առաջանում, ինչ դեր է խաղում Գյումրիի ռուսական ռազմաբազան, որն ընկալվում է հայ-ադրբեջանական կռվի ենթատեքստում։ Ոչ մի նման բան։ Գյումրիի ռուսական ռազմաբազան ունի մերձավոր արևելյան նշանակություն, և այն, որ Ռուսաստանը զենք է վաճառում Ադրբեջանին, հայ-ադրբեջանական հարաբերությունների համատեքստում կարելի է դիտարկել որպես ցինիզմ։ Ռուս փորձարու դիվանագետ Վլադիմիր Կազիմիրովին ոգևորում է փաստը, որ հակառակ տարածաշրջանի լարված իրավիճակին Ղարաբաղյան խնդրի կարգավորման գործում պահպանվում է երեք համանախագահների միջև համագործակցությունը։ Լավ է, որ այս հարցում, չնայած ընդհանուր լարված իրավիճակին, Ղարաբաղյան խնդրի կարգավորման գործում պահպանվում է համանախագահների միջև համագործակցությունը։ Սա ուրախալի է, բայց բավարար չէ։ Կարծում եմ, պետք է առաջադրվի մի կարևոր նախապայման՝ բացառել խնդրի լուծման ռազմական տարբերակը։ Այս նախապայմանի շուրջ կարելի է քննարկել տարբեր պահանջներ, զիջումներ, սակայն առաջադրված նախապայմանը պիտի լինի վերջնական ու կտրուկ, քանի որ այն ձեռնտու է բոլոր կողմերին և իհարկե Ղարաբաղի ժողովրդին։ Խոսելով թուրքական լոբիստական կառույցների հայ-ռուսական հարաբերությունների վրա ունեցած ազդեցության մասին, քաղաքական և սոցիալական հետազոտությունների տարածաշրջանային ինստիտուտի տնօրեն Վիկտոր Նադինրայևսկին մասնավորապես ներկայացրեց թուրքական համագործակցություն գործակալության կողմից ողջ թուրքալեզու երկրներում իրականացվող ուսուցման ծրագիրը, որն ըստ էության ուղղված է նոր աշխարհանկալման բելիտայի ձևավորմանը և թուրքական կրոնական ազդեցության տարածմանը, հատկապես թուրքալեզու ժողովրդների մոտ։ Թվում է, թե ոչ մի վատ բան չեն սովորեցնում, սակայն իրականում նրանք սովորեցնում և իրենց հետևորդներին քարոզում են անհանդուր ժողականություն, հատկապես քրիստոնյա ժողովուրդների, բնականաբար և ռուսների և հայերի նկատմամբ։ Նրանք կարողացել են մեկտեղել ազգայնականությունն ու իսլամը, ինչը առաջ չէր արվում, ու սա շատ լուրջ երևույթ է։ Տեսեք, ով է թուրքական ժողովուրդներից մինչ օրս պաշտպանել Ղարաբաղի ժողովրդի անկախության գաղափարն ու ղարաբաղցիներին ադրբեջանցիների լծից։ Ոչ ոք, կամ որ թուրքական հանրապետությունն է պաշտպանել Ղրիմի Ռուսաստանին միանալը։ Ոչ մեկ։ Ինչու՞, որովհետև Թուրքիան ինքը աչք ունի Ղրիմի վրա։ Հենց սրանք են այն ազդեցությունները, որ կրում են մեր երկրները տարածաշրջանում Թուրքիայի վարած մեղմ ուժի քաղաքականության արդյունքում։ Տարածաշրջանում տիրող իրավիճակի մասին ընդհանուր վերլուծությունից հետո երկրների ներկայացուցիչ մասնագետները համակողմանիորեն ներկայացրեցին մերձավոր արևելքում առկա ճգնաժամը և իրենց երկրներին սպառնացող մարտահրավերները։ Հարավային Կովկասը շրջապատված է խիստ անհանգիստ աշխարհով, և այն, ինչ տեղի ունենում, բնականաբար անդրադառնում է և Հայաստանի, և Ռուսաստանի վրա։ Կարծում եմ, որ ժամանակն է գնահատել երկու պետությունների հարաբերությունները ոչ թե պատմական անցյալի ձեռքբերումների մասին անդադ խոսելով, որոնք երբեմն իհարկե ունենալով որոշակի արժեք, բայց ավելի շատ գնալով նմանվում են բաժակաճառերի, այլ ավելի ռեալ գնահատել ժամանակակից աշխարհում համագործակցությունը Հայաստանի և Ռուսաստանի միջև, համագործակցության ինչ ոչ թե հեռանկարվել, այլ ինչ ռեսուրս դեռևս չի օգտագործվել, որովհետև այն առելի հնարավորությունները, որ երկու երկրները համագործակցության դաշտ են, և ոչ միայն զուտ ռազմաստրատեգիական կամ տնտեսական, այլ հումանիտար ոլորտում, մարդկային հարաբերությունների ոլորտում, մշակութային, գիտական, այս ամբողջ այդ պոտենցիալը վերանելու համար, բայց դրա հետ մեկտեղ շատ կարևոր է համագործակցությունից առաջ խոսել բոլոր պրոբլեմների մասին, որոնք կան երկու հասարակությունների մեջ։ Երկու հասարակությունների միջև երկողմ համագործակցության ու առկա խնդիրների լուծման գործում նշվեց և Հայաստանում, և Ռուսաստանում գործող հասարակական կազմակերպությունների դերը։ Մեր հիմնական խնդիրն է հայ-ռուսական համագործակցության զարգացման միջոցով ավելի բարենպաստ պայմաններ ստեղծել երկու երկրների շահերի, հա, փոխադարձ հատման կետերը ավելի ամրացնելու և առաջնահերթության կարգով նաև մեր առջև ծառացած բազմաթիվ խնդիրներին դրական լուծում ապահովելու համար, որովհետև բոլորս գիտենք, որ տարածաշրջանում թելադրող դիրքեր ունեցող շատ կարևոր Ռուսաստանի Դաշնությունը, հա, նաև կարիք ունի համագործակցության խթանման, նաև դա ամենալավ գործիքներից է այսօր փափուկ ուժի և հանրային դիվանագիտության կիրառումը լուծումներ տալու բազմաթիվ խնդիրների, ինչպես Արցախյան խնդրի խաղաղ կարգավորման ու Արցախի ապագա ճանաչմանը, այնպես էլ մեր բազմաթիվ հայրենակիցների շայրի պաշտպանության։ Սուսանա Հովանեսյան, Անտոն Չուվանով, Արման Մսրյան, Մոսկվա, Երկիրն Այսօր։